Ինչ է կատարվում։ Ես չգիտեմ քեզ եմ հարցնում, ես սեղ ինչ է կատարվում։ Չեմ հասկանում, ինչի մասին են խոսքը հիմա։ Ինչ չես հասկանում, սա ինչ է։ Սա ինչ է, լսիր, սա ինչ է։ Քեզ եմ հարցնում, սա ինչ է։ Ես Մարիամից թեյ խնդրեցի, ես պատշգամբում էի։ Սա ինչ է, լսիր, սա ինչ է։ Հա, քեզ եմ հարցնում, բացատրիր, ես բացատրություն եմ պահանջում, ասա սա ինչ է։ Խոսիր, լսի, խոսիր, սա ինչ է, ինչ է ստեղ կատարվում։ Դեմքիդ ինչ է եղել։ Ինչ է եղել։ Ոնց ինչ է եղել։ Դեմքը ճանկրած է։ Հա։ Բացատրիր, սա ինչ է։ Հա, ինչ է ստեղ կատարվում, ես պահանջում եմ, բացատրիր, քեզ ասում եմ, ստեղ ինչ է կատարվում, Վարուժը, ինչ է ստեղ կատարվում, Վարուժը, խոսեք, բացատրեք, Մարիամ, ստեղ ինչ է կատարվում։ Մարիամ, դու ես չես շուրտվել։ Հա, ես եմ։ Ոնց, չէ, դու չէիր, չէ, չէ, ես, ոնց, ես լսեցի, դու բերեցիր, հետո ես ձայնը դրանից շատ ավելի ուշ լսեցի, չէ, դու չէիր, ստում ես։ Ես եմ եղել, տիկին եմա, ես հետո վերադարձա ու անզգուշաբար շուրտվեցի սկուտեղը։ Ստում ես, խափում ես, դու չէիր, չէ, ոնց դու շուրտվեցիր, այսպես թողեցիր, գնացիր, հա, ինչի, ինչի այսպես թողեցիր ու գնացիր, չէ, դու այդպեսի բան չէիր անի, դու այսպես չէիր թողնի, ու չէիր գնա։ Ես եմ եղել, տիկին եմա, գնացել էի շորը բերելու, որ հատակը մաքրեմ։ Ուր է շորը, շորը ուր է, ինչ չես բերել, ուր է շորըդ։ Տիկին եմա, այստեղ մեզանից բացի ոչ ոք չկա։ Հավաքիր։ Ստիպեցին սուտ խոսել, բայց մեկա եմ անգի մանաճը շմարդությունը։ Վիկան չեկավ, խոստացավ ու չեկավ, ոչ երեկ, ոչ էսօր։ Երևի կարևոր գործեր ունի մա։ Երբ ես մենակ էի, Վիկան անթատ կողքիս էր, ինձ մենակ չէր թողնում, իսկ հիմա երբ քեզ է պետք, դու նրա ընկերուհին ես, չգիտեմ ինչի չի գալիս։ Մամ, չէ, դու այն ժամանակ շատ ծանր էր վիճակդ, մենք գիտենք պապան մահացել է, ինձնից անտեղյակ էիր, միայն գիտեիր, որ գոռը վիզս կտրել է, ուրիշ ոչինչ։ Այնպես որ քո վիճակը այն ժամանակ ավելի ծանր էր, քան իմը։ Մի մեղադրի Վիկային, Վիկան միշտ իմ կողքին է եղել մամ։ Քո վիճակն էլ է հիմա շատ ծանր, ու ես Վիկային չեմ մեղադրում, ուղղակի չեմ ասում անպայման պիտի գա, բայց կարող ա չես զանգել։ Հա մամ, զանգում ա։ Լավ էլի նանա, դու գիտես, որ ես Վիկային շատ եմ սիրում, գիտեմ, որ խելացի աղջիկ ա, ու դրա համար էլ զարմանում եմ, որ հիմա չի գալիս։ Երբ ես մենակ էի, անթատ կողքիս էր, նույնիսկ գիշերներն էր ստեղ մնում, իսկ հիմա… Համ, ես կարծում եմ, որ կարևոր գործեր ունի։ Կապված հոր կտավների վաճառքի հետ։ Չէ մամ, ոչ միայն, ինձ թվում Արմենի հետ ա կապված։ Արմենի։ Հա մամ,
Լավ, Արմեն, ես գնամ։ Մայրը շուտով կգա։ Չէ, կարող ես մնալ, Վիկ։ Չէ, Արմեն, դուք խոսելու շատ բան ունեք։ Հայր ու տղա եք, պիտի առանձին խոսեք։ Վիկ, դու մեզ չես խանգարում, հանգիստ կարող ես մնալ։ Իհարկե, շնորհակալ եմ վստահությանդ համար, Բանդերլոգ, բայց դուք պիտի առանձին խոսեք։ Գնամ։ Լավ, տաքսի կանչում գոնե։ Չէ, չէ, Արմեն, ես ընդեղից կվերցնեմ։ Դե գնամ, Արմեն, նայր, անպայման ինձ կզանգես, շատ անհանգիստ եմ լինելու, վաղը կգամ արվեստանոց։ Լավ։ Գնացի։ Դուք հասկանում եք, որ ես կարող եի չգալ, բայց եկա։ Ուզում ես ասել, շնորհակալություն պիտի հայտնեմ, հա քեզ։ Չէ, կարիք չկա։ Ասեք, լսում եմ ձեզ։ Ինչ է կարել այն աղջիկա հետ։ Չեմ հասկանում, ինչի մասին եք խոսում։ Ինչ աղջկա մասին է խոսքը։ Համար։ Համար։ Հա, համար։ Երբ ինձ վրա հարցակվեցին, էական չի Քոթե Վարուսյանի հրամանով, ինձ հետ մի համար աղջիկ կար։ Հա, ես լսել եմ, որ ձեզ հետ աղջիկ կար, բայց նա փախել է։ Եվ ձեր տղաները չկարողացան նրան բռնել, հա։ Չէ, ինչի, եթե ուզեին կբռնեին, բայց չեն ուզել, բաց են թողել, եւ նա փախել է։ Վկաներին վերացնում են, կամ էլ առևանգում, տանում իրենց հետ եւ հետո հարցելուցում։ Հա, բայց տվյալ դեպքում Սուրենիչ Վարոսյանին այդ աղջիկը չէր հետաքրքրում, Վարոսյանին ուրիշ բան էր պետք, եւ հետո ձեր ոտքին են կրակել, դրանից հետևություն, որ չեն ցանկացել ձեզ սպանել, իսկ եթե սպանություն տեղի չի ունեցել, այդ դեպքում վկան էլ խոչընդոտ չի, դրա համար էլ փախել է։ Լսի, Գոր, եթե այդ աղջիկը գլխից կունե մի մաս պակասի, ես ձեզ կվերացնեմ։ Ձեր սպառնալիքները, պարոն Բերոյան, ինձ չեն վախեցնում, սա մեկ։ Եվ երկրորդը, այդ աղջիկը համր չի, մենք խոսում ենք բոլորովին տարբեր մարդկանց մասին։ Այդ նոր ձևը, հա, խուսափելու պատասխանատվությունից։ Կրկնում եմ, Մարլեն Սուրենիչ, մեր մոտ ոչ մի վկա չկա, ոչ մի իգական սեռի ներկայացուցիչ, և առավել ևս համր աղջիկ, ոչ ինձ մոտ, ոչ էլ Վարոսյանի։ Ցտեսություն։ Նո սմատրի։ Միամիտ, միամիտ հիմար գայլ, չգիտես ու չես էլ իմանա,
որ այդ աղջկա համար ես ավելի շատ եմ անհանգստանում, քան դու, որ նա կյանքի չափ թանկ է ինձ։ Ինգան, անտարի ոգին, որ կարծես քաղաք է մտել հենց իմ սիրտը նվաճելու համար։ Ստարեի, Շակուլա, առաջ անմիջապես կկռահեիր, հոգնել ես, մեծանում ես։ Armen! Armen!